Բարև ժողովուրդ ջան։ Այսօրվանից ես սկսում եմ իմ Բազար բլոտի նոր ալիքը YouTube-յան։ Հուսով եմ, որ մենք լավ ժամանակ կանցկացնենք իրար հետ։ Խնդրում եմ կոմենտարյաների բաժնում եղեք ակտիվ, եթե ինչ-որ հարցեր ունեք, ինչ-որ հետաքրքիր առաջարկներ ունեք, խնդրում եմ գրեք, կպատասխանենք։ Շատ եմ խնդրում իրար հետ անիմաստ կռիվներ չանենք։ Այս ալիքը չեմ ստեղծել, որպեսզի ինչ-որ կրոնական կամ պոլիտիկի ինչ-որ կռիվների թատերաբեմ սարքենք, էսի մեր ուրախության ժամանակ անցկացնելու զուտ սենց chill իրար հետ ոնց որ բլոտ խաղալու ժամանակ անցկացնելու ալիք է։ Okay։ Հուսով եմ կսիրեք իմ վիդեոները, եթե ինչ-որ առաջարկներ ունեք, խնդրում եմ գրեք։ Շատ վստահ եմ, որ շատերս Բազար բլոտ սիրում ենք ու խաղում ենք։ Մի բան հաշվի առեք, որ այս ալիք կարող են նաև մտնել և նայել այնպիսի մարդիկ, կանայք, երեխաներ, որ կարող է նաև Բազար բլոտ չգիտեն, ուղղակի ուզում են սովորեն կամ իրանց հետաքրքրում է խաղը։ Իմիջիայլոց ասեմ, որ ես այս կոնկրետ այս application-ը սկսել եմ խաղալ մոտ մի ամիս, 2 ամիս երևի, այդքան շատ չեմ խաղացել, մինչև հիմա, եթե նկատել եք, աջ կողմի, չէ, ձախ կողմի վերևում կտեսնեք 17։ Այդ 17 իմ level-ն է, որպեսզի ավելի մեծ լիգաներում մտնենք խաղանք, մեզ պետք է մրցույթներում մեզ պետք է գոնե level 20 լինենք, կամ որոշ տեղեր նաև անգամ level 40 ու level 50, այսինքն մեր գլխավոր նպատակն է, բացի հաղթելուց իհարկե ու հավեսով ժամանակ անցկացնելուց, համ էլ ոնց որ մեր level-ը բարձրացնենք, հասնենք մյուս level-ներին 20, 30, 40, 50, որ հետո մասնակցենք ուրիշ ավելի մեծ խաղերում։ Շատ լավ, եկեք սկսենք մեր առաջի խաղը, հուսամ, որ մեր ամենաառաջի խաղում կհաղթենք։ Ահա, տեսնենք հələ ով է իմ հակառակորդը և ով է իմ ընկերը։ Okay, ընկերս, իմ ընկերն էլ, հակառակորդի ընկերն էլ նույն level-ի են, 5, էդի վատ չի, ես ու հակառակորդը մոտապես նույն level-ի վրա ենք։ Okay, սկսեմ հələ մի հատ քյափութ։ Ես ընթացքում մի քիչ կխոսամ, կասեմ ինչի համար եմ որոշ բաներ, ասենք, տենց անում, ինչ մտքով եմ խոսում, օրինակ, քյափ, այլ ոչ թե սիրտ, բայց իմ ընկերը փոխեց ղառ, ես քանի որ թույլ եմ, տուզել չունեմ, ոչ մի բան չեմ ասի, հուսամ ընկերս գոնե 50 ա բռնել, եթե սենց հավեսով առաջ է գնում, տեսնենք։ Պիտի որ, ահա, ասես, տեսնենք հələ, երևի խաչից 50 ունի հայասերը կամ շատ լավ, ինչ անենք, խաղանք սրտի կարոլ։ Սո ընդամենը թերզ ուներ մեր ընկերը։ Հետաքրքիր է։ Ոնց հասկացա, հələ կերևա, ոնց հասկացա, ոչ մի բան չունի, մաքուր խաղ է։ Հայասերը։ Իր անունը Հայասեր ա, չէ՞։ Հա, Հայասերը։ Եթե բլոտ չկա դրսից, 23-ը տակ ա։ Շատ լավ։ Հետաքրքիր է։ Okay։ So, արդեն տակ ա, եթե բլոտ չկա դրսից։ Հա, բլոտ չկա, վերջ, տակ ա։ Շատ լավ։ Իրանք պարտվեցին։ Եթե նկատում եք, աչոկը 151-ից, այսինքն մենք պիտի մինչև 150, առ որ մի թիմը 151 հասավ առաջինը, իրանք հաղթում են։ Ես ունեմ 3 հատ տուզ, սովորաբար, երբ որ 3 հատ տուզ եմ ունենում, միշտ մի հատ անղոզ եմ խոսում, ինչի որովհետև անղոզը կրկնակի է։ So, ընկերս ասես փաս, նշանակում է չունի տուզ։ Արդեն ես աղոց 11 չեմ կարա ասեմ, բայց կարամ փորձեմ սիրտը ասեմ 11։ Շատ լավ։ Ընկերս ասում է սրտի վալետ էլ չունի։ Հավատանք։ Հավատանք, որ սրտի վալետ էլ չունի, տուզ էլ չունի։ So թողում ենք իրանց վրա, թող իրանք հանեն իրանց 13-ը։ Okay, էս ինչ ա բռնել, որ հիմա էլ սիրտը, չգիտես ինչի սիրտը փոխեց, փաս։ 4 թուղթ ա բռնել, հա, դամաներից կամ 10-երից։ Հա, էս հաստատ 4 թուղթ ա բռնել։ Հիմա մեզ ոնց որ ուզում ա բռնեցրած լինի, որ քո անշենք ինքնը սրի։ Չէ, մենք չենք խաբնվի քո 4 թուղթին։ 50, okay։ Ինչը դա է, ես այն ժամանակ որ փոխեցի սիրտ, ինքը կարար հանգիստ քո անշեր, եթե տենց լավ ա մոտ ա նստել։ Հələ նայ ինչ թարս ա նստել։ 3 հատ իմ մոտ էր, 4 հատ իրա մոտ էր։ Այ քեզ բան։ Այո, ռիսկի չդիմեմ։ Շատ լավ։ So ես չգիտեմ ինքը ինչի իրան բառաբան ուղարկեց, որովհետև 7 դրսից ունեն, այսինքն մենք պետք է 73, հա, ճիշտ է։ Հիմա կտեսնես ինչի համար քեզ բառաբան ուղարկեց, հայասեր ջան։ Իզուր կռիվ եք անում, որտեղ պարտվեցիք։ Այ դրա համար։ Ինքը իր 50-ով բարձրացավ։ Ինձ թվում է այդ թմբուկը նրա համար ուղարկեց, որ ես սիրտ էի խոսացել, ինքը 50-ը ձեռը չքոնշեց։ Այսինքն պիտի ասել չեմ հավատում։ Նա ինչ հետաքրքիր ձեռ ա նստել։ Աղոս։ Նայ 10 դրսից ունեմ, մի ռուկ էլ հաստատ կտանեմ։ Եթե ընկերս էլ, ահա, տես ընկերս ինչ թարս է, ես աղոզ եմ խոսում, ընկերս տես դիշմար չի տալի։ Իսկականից չունի։ Տուզ, թե ուղղակի վախենում է տա, թե չի իմանում, որ պիտի տա, ինձ հետաքրքրում է։ Չի տալիս, տես։ Ես էլ քուանշի վրա եմ գնում։ Ինչի եմ ես հանգիստ, որ կապույտ չեմ լինի։ Եթե նկատում եք, բոլոր գույներից երկու հատ ունեմ ու ամեն մեկից բան ունեմ, 10 ունեմ։ Այսինքն իրանք ինչ էլ խաղան, ինչ տուզ էլ քաշեն, եթե տուզը քաշեն սկզբից, ես մյուսը կտամ, 10-ս կմնա մետր։ Դրա համար էլ ես հանգիստ բարձրանում եմ 12, ինձ թվում է ավելի շատ էլ կհանեմ, անգամ եթե ոչ մի տուզ չունենք մենք մեր մոտ։ Ես է թերզ ունի, արդեն դրսից 12 ունենք, so մենք մեր խոսացածը հանել ենք։ Սխալ խաղաց, եթե ուներ էլի սիրտ, պիտի դրանով չտաներ, սիրտը քաշեր, որովհետև ինքը գիտեր, որ իմ մոտ է սրտի 10-ը։ Հիմա հուսով եմ ինքը էլ սիրտ չունի, որ տենց խաղաց։ Հեսա կերևա։ Okay, շատ լավ։ Շատ լավ, շատ լավ։ Հուսով եմ առաջի օրինը սենց հզոր ձևով կհաղթենք։ Կուզենայի, որ իմ առաջի վիդեոն սենց լավ լինի, պոզիտիվ։ Հələ որ շատ լավ ամեն ինչ առաջ գնում, ես հələ կասեմ փաստ, տեսնեմ ընկերս կարող է սիրտ կամ խաչ ասի։ Չասեց, ոչ սիրտ ասեց, ոչ էլ խաչ։ Ափսոս։ Okay, քյապը 3 հատ հելավ, այսինքն ուզում ասի 3 հատ ուզնի, հնարավոր չի։ Հիմա էլ սիրտ ա փոխում։ Okay։ Pass։ Էլի ինչ-որ մի բան բռնել է։ Ման ա գալիս, տեսնի ընկերը ինչ ունի։ Ոյ, 50-ը link ուներ, երկուսը էլ աչքից 50 ունեն, չէ, թերզ ունեն, okay։ Ոյ, ղարը ինչ լավ էր, ինչի ղարը չփոխեց։ Այ քեզի բան։ Օ, վալը չհասկացա։ Օ, շատ լավ եղավ։ Շատ լավ եղավ։ Այդքան էլ լավ չեղավ։ Ուղղակի զարմանում եմ, ինչի էս ղարը չթողեցին։ Ղարից 50 ուներ բլոդրը, 7 մենակ դրսից ուներ։ Նայ, քանի որ ինքը չախում է խաչը, ես 9 դնեմ, թե 9-ոցին չախի։ Օ, էլ չունի էլ կոզր որ չախի։ Okay։ Ավելի լավ։ Էս էլ մետր է։ Նորից պարտվեցին և մենք հաղթեցինք։ Հիանալի է, ժողովուրդ ջան։ Ուրեմն ես սովորաբար նախատեսում եմ երևի երկու պարտիա ոնց որ ամեն վիդեոյին անեմ։ Այս անգամ մի հատ եմ անում, որովհետև մի քիչ ուզում էի խոսայի իմ մասին, ոնց որ ուզում էի բացատրեի, թե ինչի համար է կանալը, այս ալիքը, ինչ ենք անում այս ալիքում։ Շատ լավ հաղթեցինք այս առաջի օրինը։ Խնդրում եմ գրեք կոմենտարյաներում, եթե ինչ որ առաջարկներ ունեք կամ ինչ որ փոփոխություններ, ես կկարդամ ու կփորձեմ այդ ամեն ինչը ի կատարածել։ Okay։ Շատ լավ, բոլորիդ ամենալավն եմ ցանկանում, հաջողություն, մինչև մյուս վիդեոն։